Մտիկ էլ լսել։ Մի րոպե։ Նիկոլի համար է խոսքը, Նիկոլի համար է խոսքը, ես զոհվածի հայր եմ։ Իմ տղես բոլորի համար, հայրենիքի համար արյուն է թափել։ Բայց այսօրվա դրությամբ Նիկոլ կոչեցյալը իմ տղու զոհված տեղը արյունը պղծել է։ Ճիշմարտ։ Թող գա դեմս կայնի մամ հետս խոսա։ Իմ տղես իրական է փրկել։ Դուք Ալեքսանի հայրն եք, այ ձեր համար այս իրավիճակը, որը ստեղծվել է, իրավիճակը շատ սպասելի չէ, սպասելի է։ Սպասելի էր, ցավը տանեմ։ Հա Ներզավանի դեպքից հետո գիտենք, որ դուք այստեղ, այդ քամին ստեղ կփածի։ Ինքը որովհետև աբիշնիկ էր, կուզել լենագացոց է կոտրե, չի կարդա։ Վերածնում են ազատել մարդը։ Վարդան Ղուկասյանին դուրս բերեն։ Ես սպասում եմ, իմ ընտրածս մարդն է, իմ հարգվածս մարդն է, իրան պիտի սատարեմ։